Շարունակում ենք թողարկում լոռացի փոքրիկները անակնկալի են եկել լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից, բոլոր մանրամասները առաջարկվող ռեպորտաժում։ Ամեն բան անել, որպեսզի հունիսի 1-ին երեխաների պաշտպանության միջազգային օրը ոչ մի երեխա ուշադրությունից դուրս չմնա։ Անել այնպես, որպեսզի բազմապատկվեն լոռացի փոքրիկների ժպիտները, որպեսզի բոլորը համախմբվեն հանուն մեկ նպատակի՝ իսկական տոն դարձնել ինչպես հունիսի 1-ը, այնպես էլ առհասարակ ամբողջ տարին։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի ցանկությունն է։ Վերջինիս աջակցությամբ այս անգամ էլ երեխաների պաշտպանության միջազգային օրը հեքիաթի վերածվեց լոռու մարզի բոլոր տարածաշրջաններում բնակվող հարյուրավոր փոքրիկների համար։ Նախ անակնկալի եկան լոռու մարզում բնակվող բազմազավակ ընտանիքների փոքրիկները ու ինչու ոչ, նաև նրանց ընկերները, ովքեր իրենց թաղամասերում հյուրերին դիմավորում էին նույն ոգևորությամբ։ Բազմազավակ ընտանիքներում հյուրերին դիմավորում են բարձր տրամադրությամբ, հպարտությամբ խոսում ամեն երեխայի մասին, հատկապես առանձնացնելով ապագա զինվորներին, ովքեր ռազմահայրենասիրական ոգով են դաստիարակվում, վստահեցնում են ծնողները։ Իսկ դա այսօր ամենակարևորն է։ Պատահական չեն այն խոսքերը, որ այսօրվա փոքրիկները բոլորիս վաղվա օրն են։ Նրանց ամեն մի երջանիկ ժպիտը պարգև է, որը իմաստ է հաղորդում կյանքին և ստիպում անել ավելին հանուն փոքրիկների երջանկության ու բարօրության։ Նախադպրոցական ուսումնական հաստատություններ հաճախող փոքրիկները ևս ուշադրության կենտրոնում էին։ Հեքիաթների սիրելի հերոսներ, երաժշտություն, այլանակնկալներ ու ժպտացող բազմաթիվ փոքրիկներ։ Երեխաներին երջանկացնելը այդքան էլ հեշտ չէ, ինչպես շատերին է թվում։ Նրանք հյուրերին կամ արցունքներով կամ ժպիտներով են դիմավորում։ Եթե բոլոր փոքրիկները ժպտում են, նշանակում է նախաձեռնությունը հաջողված է։ Իսկ եթե ուրախանալու գործին միանում են նաև մանկավարժներն ու ծնողները, ուրեմն իսկապես հաղթել են երեխաները, օրը նրանցն է, պետք է շարժվել նրանց կանոններով։ Ձեր մորին շնորհավորում եմ ձեզ և ձեր սիրելի սաներին երեխաների պաշտպանության միջազգային օրվա արդիվ։ Մաղթում եմ խաղաղ երկինք և հաջողություններ ձեր գնահատելի աշխատանքում։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Անհատական մոտեցում յուրաքանչյուր փոքրիկի, սա նախաձեռնողների գլխավոր նպատակն էր, ամենադժվար խնդիրը, այնպես անել, որ յուրաքանչյուր փոքրիկ յուրովի ուրախանա, բայց եւ չանել այնպես, որ սկսվի այդքան անցանկալին, ես էլ եմ ուզում։ Դե բարեբախտաբար ստացվեց, յուրաքանչյուր փոքրիկ այնքան ուրախ էր, որ չէր էլ նկատում ինչ է կատարվում շուրջը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի ու մարզպետանի հատուկ ուշադրության կենտրոնում էին նաև քառորդյա պատերազմի հետևանքով Արցախից լոռի եկած ընտանիքների երեխաները, ովքեր նախ փոքրիկ էքսկուրս կատարեցին լոռու մարզ կենտրոնում, ապա հյուրընկալվեցին շող հասարակական կազմակերպության հարկի տակ, որտեղ էլ մասնակցեցին տոնական միջոցառմանը։
Վերջիններս տոնական օրվա ավարտին մասնակիցն են դառնում մեկ այլ միջոցառման եւս՝ արդեն Հայքի հրապարակում՝ կրկին անակնկալներ ու կրկին ժպիտներ։ Անապահով ընտանիքների երեխաներն են նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Լոռու մարզի երիտասարդական կազմակերպության եւ աջակցությամբ Լոռու մարզպետի հունիսի 1-ը նշեցին Մաուգլի սրճարանում։ Հյուրասիրություն, անսահմանափակ խաղեր ու հեքիաթի հերոսներ։ Մի խոսքով, այստեղ եւս ամեն բան այնպես էր, ինչպես ցանկանում էին օրվա հերոսները։ Այսպիսով ավարտված է հունիսի 1-ը։ Սա միայն սկիզբն է, վարակիչ սկիզբը, որը ողջ տարին ստիպում է անել ամեն բան, որպեսզի փոքրիկները ունենան անհոգ մանկություն եւ ապրեն խաղաղ հայրենիքում։ Հարգելի բարեկամներ, թանկագին ծնողներ, ջերմորեն շնորհավորում եմ երեխաների պաշտպանության միջազգային օրվա արթիվ։ Այս տոնը մարդաղենության, կյանքի ու դրա հարատևության իմաստությունը գիտակցողների եւ աշխարի միլիոնավոր մանուկների օրն է, մանուկներին խինդ ու ժպիտ պարգևողների, նրանց անամպ երկինքը պաշտպանողների տոնն է։ Այս տոնը ծնողների օրն է, մանուկների թոթովախոս ամեն մի բառը, նրանց վճիտ ու անմեղ հայացքը, նրանց անզուսպ քրքիջն ու հրճվանքը անհամեմատելի են աշխարհում գոյություն ունեցող ցանկացած բարոյական կամ նյութական արժեքի հետ։ Ջերմորեն շնորհավորում եմ մեր պայծառ մանուկներին, նրանց ծնողներին, բոլոր նրանց, ովքեր մանկություն են պաշտպանում։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Գալիս ենք Վանաձոր, ինչպես նշեցին մարզկենտրոնում հունիսի 1-ը։ Իմացեք Հերմինե Յավրյանի ռեպորտաժից։ Մանկությունը կյանքի ամենաերջանիկ ու ամենաանհոգ ժամանակն է, ուր մեծանալով ինչ-որ ժամանակ վերադառնալ ցանկանում են բոլորը։ Իսկ ինչ է պետք երջանիկ ու անհոգ լինելու համար։ Իհարկե տոն ու ուրախություն, խաղեր, փուչիկներ ու զվարճանք։ Այս ամենը եւ ավելին երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը Վանաձորի Հայքի հրապարակում կազմակերպել էին Վանաձորի քաղաքապետարանն ու Ռոստելեկոմը։ Միջոցառումների մեկնարկը տրվեց կեսօրից Մարտաշատ հրապարակում փոքրիկները հնարավորություն ունեցան մասնակցելու տարատեսակ խաղերի, համերգային ծրագրերի, վրձնով նկարելու կտավների, կավճով հատակի վրա, վազվզել, թռչկոտել ու անգամ փուչիկներով կռվել։ Բայց նախ պաշտոնական մասից օրվա հերոսներին ողջույնի խոսք հղեցին Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարն ու Ռոստելեկոմի գլխավոր տնօրենը։ Բոլոր հնարավոր պայմաններն են փորձում ստեղծել մեր քաղաքում մանուկների համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն կազմակերպություններին եւ անհատներին, ովքեր այսօր ձեզ նման հաճելի նվերներ են մատուցում, եւ ուզում եմ ցանկանալ, որ տարվա յուրաքանչյուր օրը ձեզ համար լինի այնպիսին, ինչպիսին հիմա դուք, որի մեջ դուք կաք։ Շնորհակալություն, որ դուք կաք։ Ես ուզում եմ, որ մեր քաղաքը լցվի գեղեցիկ հրաշք երեխաներով, կեցեն մեր երեխաները։ Բրավո, ծափահարություններ։ Անձամբ անունից եւ Ռոստելեկոմի ողջ անձնակազմի անունից սրտան շնորհավորում եմ բոլոր երեխաներին երեխաների պաշտպանության միջազգային օրվա արթիվ։ Ռոստելեկոմ միշտ ձեր կողքին է կանգնած եւ մենք ուրախ ենք, որ մեր այս համեստ մասնակցությամբ այսօր պարգևելու ենք բոլոր երեխաներին ժպիտներ եւ լավ ուրախ րոպեներ։ Ռոստելեկոմի գլխավոր տնօրեն Հայկ Ֆարամազյանը նշեց, որ միջոցառումների ծրագիրը Վանաձորում իրականացնելու հիմնական պատճառը կազմակերպության հավատարիմ բաժանորդներին հաճելի պահեր պարգևելու ցանկությունն էր, իդեպ անակնկալները շարունակական են լինելու, հավելեց նա։ Վանաձորը մեզ համար շատ կարևոր նշանակություն ունի։ Ռոստելեկոմը գտնվում է Վանաձորում արդեն ավելի քան 4 տարի է։ Առաջին քաղաքներից է, որտեղ մենք սկսել ենք ծառայություն մատուցել։ Մենք վանաձորցիներին համարում ենք մեր հարազատ բաժանորդները եւ երկարատև սալի բաժանորդներ, եւ նաեւ վերաբերմունքը վանաձորցիների վերաբերմունքը Ռոստելեկոմի նկատմամբ առանձնահատուկ է։ Բոլորը, ինչպես տեսնում եք, շատ են սիրում Ռոստելեկոմը որպես բրենդ, որպես ընկերություն, եւ սոցիալական պատասխանատվության շրջանակներում մենք միշտ աջակցելու ենք քաղաքին, քաղաքի բնակիչներին տարբեր նախագծերում։ Նշեմ նաև, որ Ռոստելեկոմ նախապատրաստել է նաև հաճելի անակնկալ բոլոր մեր IPTV բաժանորդների համար ողջ հանրապետությունով, եւ այսօրվանից սկսած 10 օրվա ընթացքում բոլոր հեռուստաալիքները, որոնք հեռարձակում են
մուլտֆիլմեր երեխաների համար, կլինեն բաց, ազատ դիտելու համար բոլոր փաթեթների մեր բաժանորդներին։ Հեռախոս, Wi-Fi-ի ակտիվացում, ընդամենը 8500 դրամ։ Մինչբեմում համերգային ծրագիր էր, մեծերը ծանոթանում էին միջոցառման հովանավոր Ռոստելեկոմի ծառայություններին, հայկի հրապարակի տարբեր մասերում աշխուժություն էր, մի վայրում ցանկացողների դեմքին նկարում էին, մյուսում պարում, մեկ այլ տեղ շտապում թղթին հանձնել ամենանվիրական երազանքները։ Այստեղ երեխաները իրենց երազանքներն են գրում, որը գցում ենք տուփի մեջ, հետո այդ ամբողջը բացենք թողնելու երկինք եւ ծռնելու է։ Այո, անպայման, եթե շատ-շատ հավատան, անպայման կկատարվի։ Դու ինչի մասին ես երազում, ինչ ես գրել թղթի վրա։ Ունենալ շքեղ մեքենա։ Ինչ ես երազում։ Ուզում եմ երազել, որ լավ ծմեր պապի եղնի։ Դատաղաս, դադեմ, գողերին, այո։ Մենք երազում ենք, որ մեր հայրենիք խաղաղապրի և հաղթահարի։ Ես ուզում եմ դառնալ զինվոր։ Ուզում եմ դառնալ բրդարար։ Որ ինչ անես։ Որ մա մարդան բրդեմ։ Դասատ։ Ինչի դասատ։ Անգլերենի։ Բժշկուհի։ Առողջություն, ուրախություն։ Ես շնորհավորում եմ աշխարհի բոլոր երեխաներին, ապրեն նրանք երջանիկ և ուրախ։ Աշխարհի ամենամեծ ուրախությունը բալիկներն են, թող իրականանան փոքրիկների երազանքը, դրանով կլինի աշխարհին խաղաղություն, երջանկություն կբերի բոլորին, երեխեքն էլ ուրախ կմեծանան։ Իրենց երազանքների մասին ժպիտով խոսեցին նաև մեծերը, հիշեցին, թե ինչ էին երազում դառնալ ու երազանքներից քանիսնի կատարածվեցին։ Կարելի ասել երազանքներից ես հասել եմ, ուզում էի բուժքույր դառնալ ու դառա։ Շատ երազանքներ եմ ունեցել փոքր ժամանակ, երևի թե բոլորն էլ կատարենացվել։ Տոնական օրվա միջոցառումը ներառում էր ուրախ երգու պար, մրցույթներ, հյուրասիրություն, ցուցահանդես և այլն, իսկ փոքրիկների ուրախ ընկերները, ծաղրածուները, հեքիաթների հերոսներն ու աշպարարները էլ ավելի հեքիաթային դարձրին մանուկների օրը։ Պատրաստ քաշում ենք 1 2 3 Ամենակարևոր մեր գերագույն արժեքներն են մեր երեխաները, որոնց համար մենք ամեն ինչ անում ենք եւ պիտի անենք, որպեսզի նրանք մի վայրկյան ավել ժպտան, եւ ուզում եմ շնորհավորել նրանց ունիսի 1-ի կապակցությամբ։ Աշխարհում ընդունված է որպես երեխաների իրավունքների պաշտպանության օր, բայց մեզ մոտ կարծես այլ տոնի է վերածվել, եւ կարճ մենք անվանում ենք երեխաների տոն, երեխաների օրն է այսօր։ Ես ցանկանում եմ, որ մեր երեխաները միշտ ժպտան, միշտ երջանիկ ապրեն, միշտ շատ-շատ երկար ապրեն մեր երեխաները։ Մենք էլ խոստանում եմ ամեն ինչ անենք, որ ավելի ու ավելի շատ միջոցառումներ ունենան, ավելի ու ավելի վառ գույներով լի օրեր ունենան մեր երեխաները։ Ռոստելեկոմի ու Վանաձորի քաղաքապետարանի համատեղ նախագծի շրջանակներում համերգային ծրագրով հանդես եկան սիրված երգիչ երգչուհիներ ու համույթներ՝ Լիտուշիկը, Արևիկ Համույթը, Հասմիկ Կարապետյանը, Արսեն Գրիգորյանը, Սասունցի Դավիթը և այլք։ Շատ մեծ տպավորություն է, շնորհավորում եմ բոլոր երեխաներին, հունիսի 1-ի արդիվ շնորհակալ ենք կազմակերպիչներին, որ մեր երեխաների օրը այսօր դարձրեցին ավելի հետաքրքիր, ուրախ, և երեխաները մի փոքր կտրվեցին արյօրյալից, նշեցին իրենց տոնը։ Շնորհավորում եմ բոլոր մանուկներին, անհոգ ուրախ մանկություն։ 5, 4, 3, 2, 1
Տոնական ծրագիրը եզրափակվեց երազանքների պարկը երկինք բաց թողնելու արարողությամբ ու այն հույսով, որ օրվա հերոսների փոքրիկ բալիկների երազանքները անպայման շուտով կիրականանան։ Գույնզգույն փուչիկներ, պողպջակներ, բարձր երաժշտություն, ուրախ տրամադրություն։ Հայկի հրապարակում տրամադրությունը տոնական է, ամենուր հնչում են շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ։ Մենք եւս միանում ենք բոլոր շնորհավորանքներին եւ մաղթում, որ աշխարհի բոլոր մանուկները լինեն առողջ, երջանիկ եւ ունենան անհոգ մանկություն։ Շնորհավոր հունիսի մեջ շնորհավոր մանուկների տոն Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, մոլորակ։ Հիմա 9:11-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք ճգնաժամային կառավարման կենտրոնի կրտսեր հրահանգիչ Արտակ Պողոսյանի հետ։ Խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգի կստացել եւ կան արդյոք սպասարկված դեպքեր թե ոչ։ Այսօր Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն ժամը 08:40-ի սահմաններում ստացվել է ահազանգ, որ Վանաձոր քաղաքի Ներսիսյան Նրբանցք 4 շենք թիվ 19 բնակարանի բնակչուհի 1946 թվականից ծնված Արմիկ Սահակյանը դրան թակոսներին չի արձագանքում։ Դեպքի վայր են մեկնել Վանաձոր քաղաքի հրշեջ փրկարարները, որոնց կողմից բացվել է բնակարանի դուռը եւ բազմոցին հայտնաբերվել Արմիկ Սահակյանի դին։ Տեղում են եղել ոստիկանության եւ շտապօգնության աշխատակիցները, դիակը հանձնվել է իրավապահ մարմիններին։ Մնացած զանգերը կրել են ուղղակի տեղեկատվական բնույթ։ Իսկ անձրևաշատ շատիղանակը կշարունակվի թե ոչ։ Ըստ մեր ստացած հիդրոթերապևտաբանական կայանի տվյալների, առաջիկա 3 օրվա ընթացքում օրվա երկրորդ կեսից հիմնականում հնարավոր են կարճատև անձրևներ եւ ամպրոպ-ամպրոպի ժամանակամուժ գնացում 5-ից 10 մետր վարկյան, տեղտեղ կարկուտ։ Իսկ ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Լավ, շնորհակալություն։ Արգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ արտակարգ իրավիճակներում ձեր փրկության հեռախոսահամարն է 911, Լոռու մարզից հնչած բոլոր հեռախոսազանգերը փոխանցվում են Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Նոր գիրք է լույս տեսել Լոռու մարզում, հեղինակի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Մասնագիտությամբ լրագրող ծնունդով Մարգահովիտից, Մարգահովիտի Զորավիկ թերթի գլխավոր խմբագիր Հայաստանի ժուրնալիստների միության անդամ Հովանես Սարդարյանը հրատարակել է նորաբանությունների կիրառության հնարավորությունները լեզվիկայում բառապաշարում իր Անդրանիկ գիրքը։ Գիրքը կազմվել է արդի 3 հեղինակի ստեղծագործության եւ մերօրյա մամուլի օրինակով։ Գրքում ներկայացված են Սոնավանի, Վանո Սիրադեղյանի եւ Իվան Գոկչյանի ստեղծագործությունների նորաբանությունների, արդի հայ մամուլի նորաբանությունների եւ օտարաբանությունների վերաբերյալ հեղինակի գիտական հոդվածները եւ մտքերը։ Նորաբանությունների թեման ընդհանրապես լայն ուսումնասիրության է արժանացել եւ այդ եւ նաեւ արժանի թեմա է, որ անընդհատ ուսումնասիրվի։ Դրանք շատ տարբեր գնահատականներ կան նորաբանությունների վերաբերյալ։ Մի մասը նորաբանությունը համարում ամեն նորի ծնունդը, ոնց թվում նաեւ ես հակված եմ ամեն նոր բառ, որը չի խաթարում բառի պարակազմական այդ կաղապարը, լեզվական, հակված եմ համարել նորաբանություն, թե դա որքանով ժամանակի ընթացքում կներհյուսվի բառապաշարին, դա արդեն ցույց կտա ժամանակը։ Ուսումնասիրված հեղինակների ընտրությունը պայմանավորված է նրանց նորաբանությունների չուսումնասիրված լինելով, չնայած այն փաստին, որ գիրքն ունի վաճառքի իրավունք, հեղինակը նախընտրում է այն նվիրել մարդկանց, ում գրասեղանին գիրքը կստանա նոր շնչառություն։ Ես հեղինակային իրավունքի բոլոր պայմանները պահել եմ, գիրքը ունի ինչպես հեղինակային իրավունքը հաստատող նշանները, նորմերը, այնպես էլ վաճառքի իրավունքը ունեցող ուղղակի։ Ինձ թվում է այս մեր ժամանակներում, երբ որ դժվար է գիրք վաճառել, ես ցանկություն ունեմ ավելի շատ նվիրելու։ Գրքի հրատարակման համար նյութերը սրբագրել է Սուսաննա Ասլիկյանը, իսկ համակարգչային ձևավորմամբ գրքի վերջնական տեսքի հեղինակն է Աստղիկ Ղազարյանը։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։